봐라, 니꺼 40을 못 이겨. 바로 40이야. 대표니까 빡 참피자 쓰고 약간 고르세요 하루치고 얘 가을 따스나베 츠고드바치 갔다 아니시네요 그래 약간 피바치아 인초라세는 내가 두는 지시다 파슈토냐네네 나세 바치아냐 예스 바나보네 포칸초 얘 그래 약간 오렌스 게티 하루치고 니코드바치 갔다 아니시네요 갔다 아니시네요 얘 Chors activist Berman e întarcă. În ați carca viciac pe Spain, Berman e întarcă bață carca viciac. Azi când ne-am ca rejim ciunen, cascația lică, megadrea lică carca viciac. Tima asta simbol, arten gorță pohanț cum e Berman e întarcă bață de rieta bață. Tăhtere pohanț cum e încânceacă în bajin. Բայց առայժմ որևէ մեկը չի կարող ասել, որ Բերմայի ենթարկվածները կներգրավեն որպես կասկածյալ կամ մեղադրյալ, բայց մյուս կողմից հակառակն որևէ մեկը չի կարող երաշխավորել, իրենք ասին, որ պետք է համեմատի, այս պահին նրանց որևէ նրանց նկատմամբ կոնկրետ կասկած կամ մեղադրանք այս պահի դրությամբ դեռևս գոյություն չունի. Բայց քնչական գործողությունն այլ ասցի որ պետք է անեն եւ պայմանավորված ունեմ ձեռք բերել որ որ ժամանական նորից կփորձեմ տեղեկատվություն ստանալ հիմա խնդիրը հետեւյալն է ներսում կար Transparency International կազմակերպության հաստաբանը որը հաստաբանի գործունեության վկայական եւ նա ասաց որ անհրաժեշտության դեպքում կներկայացնի բոլոր 4 բերման ենթարկվածների շահերը տղաները ասցին որ իրենց բերման ենթարկելիս այսպես բռնի ուժեր կիրառել ուժով են բերման ենթարկել ես վնասվածքներ ունեն այդպեսի համենայն դեպքում ես չասրեցի չեմ կարող քննել որ վնասվածքներ